Քորիսի Աքսել Բակունցի անվան ավագ դպրոցի առաջինադասարանցիները դասվար Արշալույս Օրձյանի նախաձեռնությամբ ատառի շնորհանդես են կազմակերպել։ Առաջինադասարանցիները մեծ ոգևորությամբ էին եկել դպրոց։ Առիթն առավել կարևոր էր ծանոթություն Մետրոպյան Այբուբենի առաջին տարի հետ։ Ուսուցչուհին հայոց գրերի ստեղծման պատմությունը ներկայացնում։ Դասվար Արշալույս Օրձյանը շնորհավորելով առաջին դասարանցիներին նշեց, որ գիտելիքների խորհրդավոր աշխարհում ատառի ուսուցումը առաջին մեծ քայլն է հայոց գրերը ճանաչելու, ինքնությունը պահպանելու առումով։ Առաջին քայլը արեցինք դեպի գիտության մեծ լայն և ասֆալտապատ և քարքարոտ ճանապարհի եզրը, ոտքերը արդեն դրեցին գիտության առաջին աստիճանի վրա։ Մաղթում եմ ձեզ առողջություն, մաղթում եմ ձեզ աշխատասիրություն, մաղթում եմ ձեզ, որ գիտեք մաշտոցի հետևորդները, նվաճեք գիտության ամենաբերին բարձունքները։ Երեխաները դասի ընթացքում նաև ատառով բազմաթիվ բառեր թվարկեցին, պատասխանեցին ուսուցչուհու բոլոր հարցադրումներին, նաև երթում տվեցին սիրել հայոց գրերը։ Եվ մեծանալ խելոքսին։ Ես ուզում եմ գրել սովորել։ Ինալ զինվոր, որպեսի մեր երկինքը պաշտպանեն։ Առաջին դասարանցիները դպրոցի բակում շրջան կազմեցին ու երկինք ուղարկեցին ատառով փուչիկներ։